Բարև ձեզ։ Ես հունվարի 28-ից հետո խոսք էի տվել վիդեո տեսագրել, հա, չէր ստացվում։ Ոստիկանություն, քնչական կոմիտե, էլի ոստիկանություն։ Առաջին ուզում եմ ասեմ, նորմալ է, մենք ու քնչական կոմիտեն իրար պրետենզիա չունենք, այսօր մինչ տեսություն բարերով բաժանվեցինք, մինչև մյուս հանդիպում, նորմալ է ես համարում եմ։ Ունեմ երկու վատ լուր, առաջի վատ լուրը վերաբերվում է զինվորականներին, հիմնականում բարձր պաշտոնյա զինվորականներին, ժողովուրդ ձեզնից մեղավոր են սարքում, ուրեմն քաղաքական իշխանությունը, իդեմս Նիկոլի, ձեզնից սարքելու է մեղավոր, չնայած դավաճանել են իրանք, օգնել եք դուք, բայց մեղավորը դուք եք դուրս գալու։ Այդ միջալուս մի ամիս առաջ զգուշացրել էի, հիմա չեմ զգուշացնում, այնեն շուրջ սիրտս ցավում է ձեր համար, ճիշտ ասած ձեզ հասնում է, որովհետև դուք ժամանակին շատ լավ է տեսել եք, որ դավաճանում են այս պատերազմը, ոչ մի բան չեք արել, դե ոնց կմնի, դուք զինվորական եք, չէ, դուք հրամաններ կատարեք, իսկ պատերազմից հետո ոչ ոք ձեզնից չխոսաց։ Ուզում եմ հիշացնեմ Նյուրնբերգյան դատավարության ժամանակ Վերմախտի սպաները ասում էին, մենք մեղավոր չենք, քանի որ հրամաններ էին կատարում, բայց Նյուրնբերգի դատավորները համարեցին, որ իրանք մեղավոր են։ Հիմա ուզում եմ ես էլ ասեմ, չնայած դատավոր չեմ, դուք մեղավոր եք, ու շատ կուրախանամ, որ հենց Նիկոլի դատավորները ձեզ նստացնեն, որտեղ ձեզ հասնում են։ Երկրորդ վատ լուրը, այն մարդիկ, ով որ ասում են, դե մենք միտինգի դուրս չենք գալիս, որովհետև այնտեղ նախկիններն են, նախկինները որ չլինեն, դուրս կգաք, սուտ եք խոսում, սուտ եք խոսում, ու դուք ձիշովք եք, տուֆտա ձիշովք եք։ Հունվարի 28-ից հետո այլևս դա ապացուցված է, հունվարի 28-ին մենք դուրս ենք եկել ազգով, չկար ոչ մի քաղաքական ուժ, կային քաղաքացիներ ու ազգային գվարդիայի տղեկը, մենք 2000 հոգի ենք ազգով, այդ 2000 հոգով ենք ընդեղը, իսկ եմ մնացածը չեկակ, գիտեք ինչի, որտև ձիշով կհեք, այդ ասեմ իմանակ էլ է, նու այդ էլ էր պարձ, ճիշտ ասած նոյեմբերից ինձ այդ պարձ էր, հիմա պրոստը ապացուցվեց։ Երրորդը, քանի օրա քննարկվում է ինչ-որ մի հատ պատգամավորի, այդ ասուլիս ադրբեջանցիների, վրացիների հետ, բղլոյան, ինչ-որ ձկան հետ կապված ազգան ունի, չեմ վիրավորում, իրոք չեմ հիշում, իմ համար դա ավելնորդ ինֆորմացիա է, այդ տիկինը վիդեո կոնֆերանսի ժամանակ ծիծաղելով, այդ իր առաջ ֆրազան ա եղել, ասեց, որ դե հայերը շատ են սիրում անդրադառնալ պատմությանը, իսկ ինչ կա դե ծիծաղելի տիկին, պատմություն ունենք, սիրում ենք անդրադառնալ, ու այդ ում դեմ է կտենց ապրավդացելնում, թուրքերի, դուք չէ հասկացել եք ինչ եք արել, ես հասկանում եմ, որ դուք EU-ն եք ավարտել, ամերիկյան համալսարանը Հայաստանում, ու սենց յանը պրադվինուտի եք էլի, մարդու կյանքն է ամենակարևորը, հա, բան, տոլերանտություն պետք է լինի, բան, իմիջալուց համաձայն եմ, երկի մարդու կյանքը կարևոր է, ուրեմն թուրքական և ադրբեջանական պետությունները մեր ազգից 5000-ից ավել մարդու կյանք են խլել, ու դուք դուրս եք գալիս այդ կոնֆերանսին, ասում եք, որ դե դա կարևոր չի, կարևոր չի ով ասկսել պատերազմը, ձեզ շատ են քննադատել, ինչ ասես ասել են, ես ուզում եմ ասել բանից, էվոլյուցիայից ելնելով, ձեր լեզվով ասելով, դուք կենսունակ չեք, իբրև մարդ, հա, ձեր այդ գաղափարախոսությունը, դուք անկենսունակ եք, եթե թույլ եք տալիս ձեր ազգին նվաստացնել թշնամու հանդեպ, ուրեմն նայեք ինչ գաղափարներ էլ դուք ունենակ, ինչ էլ ձեզ սովորացրած են այդ EU-ում, Սորոսյան այդ հիմնադրամներում, այդ արևմտյան այդ բան արժեքները, բան,
ու ձեզ իզուր է թվում, որ մենակ դուք եք կարող, ու դուք եք միայն լիբերալ իմ երկիրն այրիում, որ դուք եք մենակ հասկանում, ասեմ դուք սխալ եք, այդ բաց էտ ամեն ինչից, գոյություն ունի էվոլյուցիա, որտեղ մի ազգերը դեգրադացվում են, մյուս ազգերը զարգանում են, հիմա դուք օգնում եք, որ ձեր ազգը դեգրադացվի, ու օգնում եք այն թշնամուն, որը որ պայքարում է ձեր տեսակի դեմ, դուք դարվինից օրեւ անկենսունակ եք տիկին, ու ամենամեր մեծ տրագեդիան, որ դուք մեր ազգի ներկայացուցիչ եք ընդվորում իշխանավոր, ու չեմ հիշում ով էր, բայց շատ ճիշտ էր տեսել, որ դուք ինտերվյու ժամանակ ասեցիք Շուշա, դա սխալ չէր հենց ընենց, դուք ենքան եք քննարկել ձեր համախոհների հետ, որոնք որ թուրք ու ադրբեջանցի են, ու ասել եք Շուշա, որ ձեր ենթագիտակության մեջ Շուշա է մնացել, Շուշի տեղը, դա ձեր լեզվամտացողությունն է, ասեմ այն լեզվով, որը որ ձեզ հարազատը, դուք կոլլաբրոցիոնիստ եք, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո դեգոլի Ֆրանսիայում կոլլաբրոցիոնիստ կանանց թրաշում էին գլուխները և մերկ տանում էին փողոցներով և գյուղերով Ֆրանսիայի, դուք արժանի եք դրան, դուք բացի նրանից, որ դավաճան իշխանության ներկայացուցիչ եք, դուք շարունակում եք մեզ դավաճանել, բայց ձեզ մի բան ասեմ, դուք ինքան չկաք, որ չեք հասկանում, որ ձեզ օրեր են մնացել, իրոք օրեր, այդ ձեր այդ երկու կապեկը սորոսական, դե ձեր կատեգորիայի մարդիկ պիտի քիչ ստանան, ձեզ չի փրկելու, դուք ապագա չունեք, և մի հատ էլ դեպք, որ ճիշտ ասած ինձ համբերությունից հանեց, ես պրինցիպ ունեմ, այն մարդկանց, ու որ անձամբ ճանաչում եմ ռեալում, սոցցանցերում չեմ անդրադառնում, բայց այն ինչ որ երեկ արեց Ալեն Սիմոնյանը, իհարկե չեմ կարա չանդրադառնամ, բայց Ալենի հետ է խոսեմ այն լեզվով, որը որ հարազատա մեզ երկուսիս, я перейду на русский, Ален. Ну ты же носитель русской культуры, так же, как и я. Нет, мы носители армянской культуры. Но я-то знаю, что мы с тобой носители русской культуры. Дорогой ты мой, как ты можешь сегодня быть в партии людей, которые русофобы? Ладно, это черт с ним. Ну, с этим связаны деньги, бан и так далее. Ну, там, что касается финансов, я всегда лоялен. Каждый содержит свою семью как может, ну и потом отвечает за это. Ален, как ты мог вчера сказать, что давайте все забудем, начнем с нуля? Что забудем, дорогой? Что ваша партия предала страну и армию? Что забудем? Договорняк во время войны? Ты не офигел, брат? Ален, ты с самого начала был белой вороной среди этой черни. Ты прекрасно об этом знаешь. Но ты выбрал чернь. Окей. Но не будь предателем. Хотя, по-моему, поздно. Значит, я один из тех людей, который пусть немного, но сформировал твою личность, и за это мне сейчас стыдно. И такие ребята, как я, мы никогда не забудем то, что вы сделали. Никогда, Ален. И мы не дадим другим забыть то, что вы натворили. На твоих руках кровь, на ваших устах
Ален и вот та депутатша и остальные, на ваших губах кровь. Каждый день, когда вы целуете своих родных, вы пачкаете их кровью. Не забывайте это. У меня пока все. И мы с вами встретимся. Скажу, как в Следственном комитете. До свидания. Пока.